Anglaren 6-րդ դասարան դաս 7B Study the words. Ծովորում ենք բառերը. to understand՝ հասկանալ, to know the meaning՝ հասկանալ իմաստը, I don't understand this word՝ ես չեմ հասկանում այս բառը, to realize՝ գիտակցել, to understand clearly՝ հասկանալ ավելի պարզ, realize that you cannot do the work alone. Մենք հասկանում ենք, գիտակցում ենք, որ դուք չեք կարող կատարել աշխատանքը միայնակ։ To be wise՝ իմաստուն լինել, to understand things and decide well. Հասկանալ բաները եւ բացատրել ավելի լավ։ She is a wise woman and knows what to do in a difficult situation. Նա իմաստուն կին է եւ գիտի թե ինչ կարելի է անել բարդ իրավիճակում։ To believe՝ հավատալ, to be certain about something. Ինչ որ բանի մասին վստահ լինել։ I believe my friends will do everything to help me. Ես վստ아ում եմ ընկերներիս ինձ օգնելու հարցում։ Ամեն բանում։ To visit, աիցելել, to go to see, գնալ տեսնելու։ Aunt Jane usually visits us for two or three weeks in the spring. Մորակուր Ջեյնը այցելում է մեզ գարնանը 2-3 շաբաթով։ Pre-reading task. What do you think is going to happen in story? Ինչ եք մտածում, ինչ է տեղի ունենալու պատմության մեջ։ What do you like more? The Scotman or the Englishman? Why? Ո՞մեկ ավելի շատ սիրում, շոտլանդացիներին թե անգլիացիներին։ Ինչո՞ւ։ What is your opinion will the London judge that her marry? Ձեր կարծիքով, ում հետ է ամուսնացել Լոնդոնի դատավորի աղջիկը։ The Scotman and the London Judge's Daughter. Շոտլանդացին եւ Լոնդոնի դատավորի աղջիկը։ Շարունակություն։ In London the Englishman who was going to marry the London Judge's daughter went to the judge's house. Լոնդոնում մի անգլիացի, ով պետք է ամուսնանա Լոնդոնի դատավորի դստեր հետ, գնաց դատավորի տուն։ On the way I met a Scotsman a most stupid lad he said to the judge Ճանապարհին ես տեսա մի շոտլանդացու շատ հիմար տեսքով ասաց նա դատավորին He was coming to London for a three he planned a year ago Նա եկել էր Լոնդոն մի ծառի համար որը տնկել էր եր 3 տարի առաջ He told me I must never travel without my mother and my house. Նա ինձ ասաց որ երբեք չպետք է ճամփորդեմ առանց իմայրիկի իմ եւ իմ տան։ However, he gave me his food and his rain coat. Նա ինձ նվիրեց իր սնունդը եւ իր անձրևանոցը։ I think he is a wise man and you must believe him, said the judge. Ես կարծում եմ որ նա իմաստուն մարդ է եւ դու պետք է վստահեք նրան, ասաց դատավորը։ The tree is the girl he has left in london. Ծառը մի աղջիկ է որին նա թողել է լոնդոնում. If she loves him he will take her with him. Եթե նա սիրում է նրան նա իր հետ կտանի նրան. Buy your mother he means the food you have to take with you and buy your house he means a cot. Ինչ վերաբերում է ձեր մայրիկին մայրիկ ասելով նա նկատի ուներ սնունդը. Ձեր տունը ասելով նկատի ուներ վերարկուն He is a good lad. I should like to meet him. Նա լավ առաջնորդ կլինի։ Ես ցանկանում եմ հանդիպել նրան։ Next day the Scotman visited the judge. Հաջորդ օրը շոտլանդացին այցելեց դատավորին։ I know it is a custom in this city, said the lad. That a man can marry only if the judge gives him the girl by the hand. Ես yes, գիտեմ Այս խաղակի կանոնները ասաց և, առաջնորդը, որ միայն այն մարդը կարող է ամուսնանալ դատա, որի աղջկա հետ ում դատավորը կտա իր աղջկա ձեռքը։ Will you give me the hand of the girl I have come to marry։ Դու կտա ինձ ձեր աղջկա ձեռքը, ես կամուսնանամ։ I'll do that, said the judge, not realizing that the girl was his own daughter։ Ես դա կանեմ, ասաց դատավորը առանց հասկանալու առանց դիտակցելու որ խոսքը իր աղջկա մասին էր Next day the judge that her changed it into her old nurseis Clodis and went with the scotman to the judge Հաջորդ օրը դատավորի աղջիկը փոխեց իր հակուսները հակավ հին հակուսներ իր դայակի հին հակուսները եւ եկավ շոտլանդացու հետ դատավորի մոտ The judge went He came did not recognize her. Երբ նա եկավ դատավորը նրան չճանաչեց։ It's an honor for you to marry such a fine lad. Այս համար շատ լավ է, շատ իդիալական է, որ դուք ամուսնանալու եք նման հրաշալի առաջնորդի հետ։ Give him your hand. Տվեք նրան ձեր ձեռքը։ He said, "I'll ask na. He put her hand into the lids and they were married. Նա իր ձեռքը տվեց առաջնորդին եւ նրան կամուսնացան։ The judge went home. Դատավորը տուն եկավ։ He remembered it. he had to give his daughter's hand that day to the Englishman. Նա հիշում էր, որ այդ օրը խոստացել է իր աղջկա ձեռքը տալ մի անգլիացու։ Just then the Scotman came in with his daughter and the judge understood everything. Հենց այդ պահին շոտլանդացի նર્સ եկավ նրա դստեր հետ եւ դատավորը ամեն ինչ հասկացավ։ "I give you my daughter by the hand", said the judge. "And I'm glad she has a fine young lad like you for a husband." Ես զտվել եմ իմ դստեր ձեռքը, ասաց դատավորը։ Եվ շատ ուրախ եմ ու կարծում եմ, որ նա հրաշալի յերիտասարտ առաջնորդ է բանը որպես ձեր կինը and they lived happily ever after եւ դրանից հետո նրանք երջանիկ ապրում էին check up stugek complete the statement correctly լրացրեք ճիշտ the english man told the judge that անգլիացին դատավորին ասաց որ the scotman was coming to london to see its places of interest որ շոտլանդացին գալիս է լոնդոն որպեսի տեսնի նրա հետաքրքիր վայրերը The Scotman was coming to London for the money hidden under the tree. Շոտլանդացին գալիս է Լոնդոն ծառի տակ թաքնված գումարի համար։ The Scotman was coming to London for a tree he planted a year ago. Շոտլանդացին գալիս է Լոնդոն այն ծառի համար, որը նա տնկել է 1 տարի առաջ։ The Englishman also told the judge that वोर, the Scotman took his food and his raincoat. Անգլիացին նաև ասաց դատավորին, որ Շոտլանդացին վերցրել է իր սնունդը և իր վերնաշապիկը։ Scottish had crossed the Irish Sea and Anzeman Ocean. The Scotsmen have him to plant in London. Scottish have given him his passport to go to London. The Scotsmen gave him his food and his raincoat. Scottish have given him his passport and his raincoat. The judge understood that by the three Scotsmen meant Data vor haskatsa vor tsaraselov shotlandatsi nqati uner the girl he wanted to marry aghchik vor i het na tsankanume amosnanal the apples he was going to take to scotland khnzorner voronq tsankanume ir het tanel shotlandia the beautiful flowers he was going to present to the girl gheghetik tsagikner voronq petke naviri aghtkan the judge didn't recognize his daughter as The data wore she could not recognize the Iraqi Khan, can I will. She had other clothes on. Նա ուրիշ հագուստներ էր հագել. He was old and did not recognize anybody. Նա շատ ծեր էր եւ չէր կարող ճանաչել ոչ ոքին. He was angry with her and didn't want to see her again. Նա բարկանում էր, բարկացել էր նրա վրա եւ չէր ցանկանում այլևս տեսնել նրան. Բարոյություն 2. What happened when? Ինչ տեղի ունեցավ երբ When the Englishman told the judge all about the Scotsman. Երբ անգլիացին պատմեց դատավորին շոտլանդացու մասին։ When the Scotsman visited the judge. Երբ շոտլանդացին այցելեց դատավորին։ When the Scotsman asked the judge to give him the hand of the girl him. Երբ շոտլանդացին խնդրեց դատավորին տալ իրեն մի աղջկա ձեռք նա։ When the judge daughter went to the judge in her old nurse's clothes երբ դատավորի աղջիկը եկավ դատավորի մոտ իր ծեր դայակի հագուստով when the coachman came in with the judge daughter երբ շոտլանդացին դատավորի աղջկա հետ ներս մտավ վարժություն 3 right or wrong ճիշտ է թե սխալ in london the englishman went to the market to buy some new clothes Լոնդոնում անգլիացին մտավ մի շուկա նոր հագուստ գնելու համար։ The Scotsman was coming to London to marry them. Girl he saw in his dream։ Շոտլանդացին եկել էր Լոնդոն ամուսնանալու մի աղջկա հետ, որին տեսել էր իր երազում։ By house the Scotsman, when the pale the Englishman was going to live in։ Տուն ասելով շոտլանդացի նկատի ուներ այն պալատը, անգլիայում որտեղ նա պետք է ապրեր։ The scotman and the london judge that her lived happily till the end of their lives. Շոտլանդացին եւ Լոնդոնի դատավորի աղջիկը ապրեցին երջանիկ իրենց ողջ կյանքում։ Question 4. Why because? Ինչու որովհետեւ why did the scotman say that the englishman must never travel without his mother and his house? Ինչու շոտլանդացին ասաց անգլիացուն, որ նա երբեք չպետք է ճամփորդի առանց իր մայրիկի եւ իր տան։ Why did the Englishman think that the Scotman was stupid led? Ինչու էր անգլիացին մտածում, որ շոտլանդացին հիմար առաջնորդ է։ Why did the judge think that the Scotman was a unwise led? Ինչու էր դատավորը մտածում, որ շոտլանդացին իմաստուն դատավոր է։ Իմաստուն առաջնորդ է։ Why did the Scotsman visit the judge? Ինչու շոտլանդացին այցելեց դատավորին։ Why was the judge happy? Ինչու էր դատավորը ուրախ։ Վարժություն 5. Think to think about. The Englishman couldn't marry the girl as. Անգլիացին չէր կարող ամուսնանալ աղջիկա հետ, քանի որ։ The judge's daughter had to change her clothes as. Դատավորի աղջիկը փոխել էր իր հագուստները, քանի որ։ Վարժություն 6. What the word for? Ինչ բառեր են? To visit, այցելել, to go to see, գնալ տեսնելու, to believe, վստահել, to be certain about something, վստահ լինել ինչ-որ բանում, to understand, հասկանալ, to know the meaning, հասկանալ իմաստը, իմանալ իմաստը։ Վարժություն 7. Fill in the missing words. Լրացրեք բաց թողնված բառերը։ Believe, վստահել, vows is ամենաիմաստուն understood հասկանալ promised խոստանալ once upon a time there lived a king who promised to give half of his kingdom to the one who will tell a lie and make the king believe them him մի անգամ ապրում էր մի թակավոր ով խոստացավ տալ իր թակավորության կես այն մարդուն ով այնպեսի սուտ կասի որին ինքը կհավատա He also promised to honor that man and make him his best friend. Նա նաև խոստացավ մեծ պատիվանել եւ այդ մարդուն դարձնել իր ընկերը։ All the people tried hard to tell lies, but the king didn't believe them. Բոլոր մարդիկ փորձեցին սուտ խոսել, բայց թագավորը նրանց չհավատաց։ He only left and said he was the wisest king in the world. Նամիայ ծիծաղեց եւ ասաց, որ ինքը աշխարի ամենամաստուն թակավորն է։ Some time past, and then a poor man come to the palace and said that the king owed him a sack of gold։ Որոշ ժամանակ անց մի աղքատ մարդ եկավ պալատ եւ ասաց, որ թակավորը իրեն պարտք է մի կտո ոսկի։ It made the king so angry that he cried, You are telling a lie. I don't owe you anything. Դեռքան բարկացրեց թակավորին, որ նա կանչեց ու բղավեց ու ասեց. «Դու ստում ես, ես քեզ ոչինչ պարտք չեմ»։ The power man left and the king understood everything. Աղքատ մարդը ծիծաղեց եւ թակավորն ամեն ինչ հասկացավ։